2 տարի առաջ էր, երբ Ռուսաստանից եկած Արթուրը Հայաստանում բնակարան գնելու համար լավագույն հարթակ Տուն Էքսպո էր այցելել։ Շտապ անշարժ գույք էր պետք մեր երկրում։ Потому что дорогая аренда и Դե վարձն այստեղ թանկ է, իսկ այսպես և կխնայեմ, և ներդրում կանեմ։ Как инвестиция тоже. Բայց ամեն ինչ փոխվում է։ Ռուսաստանաբնակ մեր հայրենակիցներն ու նաև օտարազգիները Հայաստանում ներդրում անելու և անշարժ գույք ձեռք բերելու համար թող չշտապեն օդանավի տոմսեր գնել։ Հայաստանում արդեն 4 անգամ մեծ հաջողությամբ կազմակերպված և շատ հայտնի ու սիրված Տուն Էքսպոն գնում է Մոսկվա։ Տուն Էքսպոն գնում է միջազգային շուկա, դարձյալ որպես միջազգային ցուցահանդես, պահպանելով հայկականությունը և նաև անունը։ 3 օր՝ հունիսի 27-ից 29-ը, ռուսաստանաբնակները, խնայելով ժամանակ ու գումար, Հայաստանում անշարժ գույք ձեռք բերելու հնարավորություն են ստանում։ Տիմիրյազև ցուցահանդեսային կենտրոնում ներկայացված կլինեն ավելի քան 50 տաղավարներ, որոնցով հանդես կգան Հայաստանի առաջատար կառուցապատողները, արտերկրում անշարժ գույք ներկայացնող ընկերությունները, բանկերը և անշարժ գույքի գործակալությունները։ Մենք կստեղծենք այն հնարավորությունը, որպեսզի իրենք մեկ հարթակում, ինչպես որ Հայաստանում, իրենք կարողանան մեկ հարթակում ծանոթանալ բոլոր Հայաստանի խոշոր և հետաքրքիր պրոյեկտներին։ Բնակարաններ նորակառույց շենքերում, առանձնատներ և ամառանոցներ, ներդրումային նախագծեր Հայաստանում և արտերկրում, բոլորը միայն այդ 3 օրերի համար նախատեսված հատուկ առաջարկներով և զեղչերով, իսկ բանկերը կներկայացնեն Սփյուռքի համար մշակված հիփոթեքային վարկեր, որոնց այցելուները կծանոթանան հենց տեղում։ Տեսնելով նաև պոտենցիալը միջազգային շուկայում մեր հայրենակիցների կողմից Հայաստանում անշարժ գույքով հետաքրքրվելու, որոշել ենք լինել այդ օղակը, այդ հարթակը, որը կթարգմանի այստեղի գործողությունները, այսպես ասած, չակերտավոր ասած, միջազգային հարթակում և կներկայացնի այն բոլոր նախագծերը, պրոյեկտները, որոնք արժանի են թե ներդրումների համար և թե ապրելու համար ընտրվելու մեր երկրում։ Հայաստանյան Տուն Էքսպոների կազմակերպիչ Big Projects ընկերության նախաձեռնությունն է այս հեղինակավոր միջոցառումը մեր երկրի սահմաններից դուրս հանելը։ Նախորդ 4 Տուն Էքսպոների վիճակագրությունն են դիտարկել ու հասկացել՝ Սփյուռքում այս հնարավորությունից օգտվելու հնարավորություն ևս պետք է ստեղծվի։ 2024 թվականին Տուն Էքսպոյի գրանցած աննախադեպ արդյունքները վստահություն են ներշնչում, որ մոսկովյան Տուն Էքսպոն ոչնչով չի զիջելու։ Ունեցել ենք ընդհանուր 20 000 այցելու, 2000 գործարք, և այդ 2000 գործարքը միասին ընդհանուր վաճառվել է 200 միլիոն դոլարի գույք։ Այս թվի վաճառված գույք ենք ունեցել բոլոր 4 անգամների ընթացքում։ Մոսկվայի ցուցահանդեսից նվազագույնը 5000 այցելու պոտենցիալ գնորդ են ակնկալում։ Մուտքն անվճար է, բայց գրանցումը պարտադիր։ Շտապեք նախապես գրանցվել, որ բաց չթողնեք տարվա լավագույն առաջարկները։ Տուն Էքսպո Մոսկվայում գրանցված ձեր գործարքը լինելու է ներդրում, որն ավելի է մոտեցնելու տանը։ Իսկ արդեն Երևանում Տուն Էքսպոն կկայանա սեպտեմբերի 5-ին, 6-ին և 7-ին։